Սուրս Աստվածած ինի եւ ամենեն սուրբս բարեխոս արասուք արա երկիս, Տիկամեցյալ որ մեսի եւ պետացյալ կեցուս ես ածստյուր, ամենակարդ էր Աստված մեր կեցո եւ որ միան։ Կարդ էր զավաճանս մեր բարեխոսության սրբովո Աստվածածնին, անարած նողի միացնի բորդվոքո եւ առաջանոք ամենայն սրբոցքոց եւ որոց այսօր է հիշատակ։ Լուր մեզ տեր և բողոր միալ, ներյա, քավյա և թողս մեղս մեր, արժանավորյա գողության պարավորելս կեզ, ընդվորդվո և ընցրպո ուգույն, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն, մեղա աստուծո, խոստովանի մարաչի աստուծո, և սրպովո աստվածասնին, և առաջի ամենայն սրպոց, և առաջի ձեր հարկ և եղբարկ, զամենայն մեղը զոր գործյանը, կազի մեղա խորդով, բանի մեր գործով, և ամենայն մեղով զոր գործեն մարդի։ Մեղա, մեղա, աղաչեմ ստեզ, չնդրեցեք վասնին, աստուծո ստողություն։ Ողոր մեզ ծից են աստված։ Ավանդության, երբ աստվածապաշտ Սարգիս զորավարը հրաժարվեց զոհեր մատուցել կուրքերին, մոլեգնած կրապաշտները սպանեցին նրան, նրա որդի Մարտիրոսին և 14 հավատարիմ զինվորներին։ Կյանքի վերջին վայրկյաններին զորավարը խնդրեց Աստծուն, որ իր անունը հիշատակող երիտասարդների իղձերը կատարի, և հրաշք կատարվեց։ Երկնքից մի հրեշտակ իջավ և լույսով ողողեց Սուրբի մարմինը։ Ավանդության համաձայն աղջիկներն ու տղաները Սուրբ Սարգսի տոնի նախորեին ուրբաթ երեկոյան աղի բլիթ են ուտում և խնդրում են Սուրբի բարեխոսությունը, որ նրա օգնությամբ երազում տեսնեն իրենց ապագա կողակցին։ Նրանք նաև այլուրով սկուտեղ են դնում դրան առջև, որպեսի զորավարի սպիտակ ձիուպայտը հետք թողնի այլուրի վրա, երբ նա գիշերով կանցնի իրենց տան մոտով։ Մեր եկեղեցին Սուրբ Սարգսի տոնը հրճակել է երիտասարդների օրհնության օր։ Բազմաթիվ պատանիներ ու աղջիկներ մասնակցելով պատարագին հայցում են Սրբի բարեխոսությունը իրենց բարի իղձերի ու երազանքների իրականացման համար։ Վերիշեցման ու վերահաստատման ճանապարհի մեջ։
Եվ միևնույն ժամանակ նաև մենք խնդրում ենք, մաղթում ենք, որ այսօրվա սուրբերը, մեր Սուրբ Սարգիսը բարեխոս լինի ձեզ համար։ Գիտեմ, որ մի քանի օր առաջ դիակոն Թառաչի պատասխանատվությունն էր տիրոջը, թե ինքը Թառաչի ձեզ, եթե դուք ընթառաջեք իրեն ձեր ողջ կյանքի ընթացքում։ Մաղթելով նաև, որ դուք զավակներով օգտվեք, ձեր սիրո թակավորությունը լցնեք ձեզ արժանի զավակներով, և դուք էլ իրենց զավակներին տեսնեք, ձեր թոռներին տեսնեք, ինչպես անընդհատ խնդրում և մաղթում եք։ Աստված ողորմից եմ ենք, շնորհավորում եմ Վերսնի, և մաղթում եմ, որ ձեր ճանապարհությունը լինի միայն երջանկությամբ լցված, և ձեր կենսագրությունը ողողված լինի սիրո սպասարկումով և սիրո ծառայությամբ։ Ինչպես նաև գտածի քրիստոնյա
իր ինչքերը սիրահոժալ աղքատներին բաշխո։ Սուրբ Սարգի, սիրո երազանքն իրականացնո, սիրո բարեխոս, Սուրբ Սարգի։ Բաբախեն, ինչպես արևն ասպանդային, և չարիքի թերու պահեն, մտքերը մեր խորդ ու խրդին, միշտ կամեցով ու իր ձերքով ճամփաձն ենք մեծավորին։ Արևի պես պայծառ լույսը, բայց հողի պես հզրու հոգին, թող միշտ բերք ու բարի կողիրի, երբեք չարիք չխոտնի։ Ես այդ խնդորը, իբրև ծնունդ նոր աշխարի, հողստերուններ նոր նվեն ու վերջ դնեն պատերանքի։ Ես զարի արմատները, ու թողնդ միշտ կանգում մնա այնենական ուզերտները։ Ջերմությունը կրակի, ամուր պահի հունը հայկյան, ով ծանել է դեր կկաղի կրտինք թապած իր բարիքը, ով չի հասցրել դեր կծանի իվերուս տրված հատիկը, հեկորձրել է թոքուտ կեսը գնախ խաչի ճանապարով, նախ նիների զգան չը լսի ու պահպանի դուքո ձեսյան։ Սարգ Սիտոնը ոչ միայն սիրո և երիտասարդության, այլ նաև ազգային արժեքների ու ավանդույթների վերականգնման մեծ խորությունի։ Թող Սուրբ Սարգիս նապավեն լինի բոլոր սիրող սրտերի, թող սիրո մաքրագործող ուժը առավել բարի ու կամեցով դարձնի բոլորի, շնորհավոր սիրո և երիտասարդների արագահաս բարեխոս Սուրբ Սարգսի Տոնը։
Bakın çık.